27-րդ գլուխը պիտի նայենք միասին, այն հատվածն է, որ Պողոսը Հռոմի ճանապարհին է։ Գիտեք, որ նախկինում սրանից մի քանի գլուխ առաջ, երբ որ նրան ուզում էին սպանեին Երուսաղեմում, Աստված նրան հայտնվեց գիշեր ու ասեց. Պողոս, մի վախեցի, որովհետև դու Հռոմ ես գնալու և կայսրի առաջ վկայելու ես հենց այնպես, ինչպես վկայեցիր այստեղ Երուսաղեմում։ Եվ մենք մարդիկը սովորաբար ամեն անգամ, երբ որ Աստված մեզ մի բան է խոստանում, դրա մեջ այնքան կյանք կա, դրա մեջ այնքան հավատ կա, դրա մեջ այնքան ոգևորվածություն կա, և մենք միանգամից մտածում ենք, որ դե ճանապարհը, որտեղ Աստված ինձ ասեց, ուրեմն լավ պիտի լինի։ Եվ ինչպես Հակոբոսի այդ համարը հիշեցրի, Հակոբոսն ասում է, դուք երբ որ հանդիպում եք տեսակ-տեսակ փորձանքների, Աստուծ ձեզ նվեր համարեք դա և ուրախացեք։ Եվ հիմա 27-րդ գլուխը, երբ որ սկսում ենք կարդալ, մի քանի բառեր կան, որ անընդհատ կարծես մեր աչքին են հառնում, մեր մտքին են հառնում, և ես ուզում եմ մեր ուշադրությանը արժանացնեմ, ասում է, որ երբ որ որոշվեց մեկ նավով, որ պետք է գնային, գնում են մեկ նավով որոշակի հեռավորություն, որից հետո այդ հարուրապետը, որին հանձնված էր Պողոսը, նրանց դնում է մեկ այլ նավ, և այդ նավը բավականին մեծ նավ էր, 260-ից ավել մարդ այդ նավի մեջ կարող էր տեղափոխվել, և հետո 7-րդ խոսքից ասում է, շատ օրեր կամաց-կամաց նավելով հազիվ թե Կնիդոսի մոտերը հասանք, շատ օրեր կամաց-կամաց հազիվ, շարունակության մեջ ասում է, անցնելով շատ դժվարություններ, և ճամփան վտանգավոր էր, 18-րդ խոսքից ասում է, և սաստիկ ալեկոծություն բարձացավ, և ոչ արև կար, ոչ աստղ կար, որը խորհուրդն է անորոշության, և փոթորիկն էլ քիչ չէր մեր վրա։ Ինչ ենք մենք ապրում, երբ որ այսպիսի բառեր ենք լսում։ Շատ օրեր, գիտեք, անցյալ, նախանցյալ կիրակի օրը խոսեցինք ուշացած հույսի մասին, չէ, որ առակած գիրքն ասում է, որ մի բանի համար հույս ունես ու դա ուշանում է, սիրտդ կոտրվում է։ Առաքյալն այստեղ ասում է, որ Հռոմի ճանապարհ, այն ճանապարհը, որ Աստված էր խոստացել, սկսվեց այդ ջերնին, սկսվեց այն, ինչ Աստվածային նպատակ էր, բայց տևեց այն շատ օրեր։ Բոլորս կարծում եմ, անցնում ենք իրավիճակներով, որ մեր կյանքում պատկերացնում ենք, որ այս իրավիճակը այսքան կտևա, բայց այն տևում է 10 անգամ ավելի երկար։ Իսրայելի համար խոստման երկրի գնալու ճանապարհը մի քանի օրվա խնդիր էր, բայց որոշակի պայմանների պատճառով 40 տարի նրանք չէին կարողանում հասնել այն նպատակին, որ Աստված խոստացել էր իրենց։ Որտեղ Աստված շատ ավելի հետաքրքրված էր նրանց մեջ բնավորություն կերտելով ու որակներ բարձրացնելով, քան իրենց ժամանման վայրը հասցնելով։ Մենք մարդիկս միշտ մտածում ենք, շուտ հասնենք մեր նպատակին, Աստված մտածում է, որ երբ որ հասնենք նպատակին, լինենք Աստվածային, Աստվածանման, ասո կանոնների համեմատ ապրող մարդ։ Իսկ այդ պրոցեսը փոփոխության մենք շատ ժամանակ չենք սիրում։ Դու մտածում ես, որ շուտ կհասնես, բայց ամեն ինչ շատ ավելի դանդաղ է գնում։ Դու մտածում էիր, որ Աստված իմ հետ է, եւ ես արդեն եկեղեցի եմ գնում, եւ ես արդեն Սուրբ Գիրք եմ կարդում, եւ դժվարություններ չեմ ունենա, բայց այստեղ կարդում ենք, որ շատ դժվարություններով անցնելով։ Եվ հետո մենք մտածում ենք, որ դե արդեն ես տիրոջ մեջ եմ, ասո խոսքի ու ասո ժողովրդի մեջ, կյանքս հանդարտ ու լավ կանցնի, բայց ալեկոծություններն ավելի շատանում են։ Գուցե ընկերական շրջապատի մեջ, ընտանիքի մեջ, փոխհարաբերությունների մեջ փոթորիկներ են բարձրանում, որոնց չէիր սպասել։ Ամենադաժան բաներից մեկը անորոշությունն է, և առաքյալն ասում է, շատ օրեր ոչ արև կար և ոչ աստղեր։ Այսօր մենք GPS-ի և առաջնորդվելու տարբեր միջոցներ ունենք, որի համար շնորհակալ ենք։ Ցանկացած աշխարհի ցանկացած կետ գնալու համար հաշված րոպեներում մենք կարող ենք հասկանալ, ինչքան ժամ, ինչպիսի միջոցներ, ինչ արժեք, և այդ բոլորը հասկանանք։ Այն ժամանակ այդ ամեն ինչ չկար, և առաջնորդվելու համար արևը, աստղերը, լուսինը կարևոր էր մարդկանց համար կողմնորոշվելու, ուր են գնում։ Իսկ առաքյալն ասում է, շատ օրեր ոչ արև կար, ոչ լուսին, ոչ աստղեր, ոչինչ չէր երևում։ Ու քիչ չէր փոթորիկը։ Եվ հետո այդ ամեն այնքան շատացավ, որ Աստծո մարդը և մնացած մարդիկ ապրելու հույսը կորցրեցին։ Բա Աստված ուր է։
Արդյոք կարող է մի իրավիճակի մեջ լինել Աստված եւ այս բարերը հատուկ լինեն այդ իրավիճակին։ Այսօրվա մեր թեման նրա մասին է, որ այո։ Որովհետեւ այս բոլոր նշված բաների մեջ Աստված նպատակ ուներ։ Աստված այս ամենի մեջ գործ ուներ եւ իր գործն անում էր։ Եվ սիրելիս, եթե քո կյանքին որևէ այս խոսքերից մեկը առնչվում է եւ դու հիասթափված ես ու մտածում ես, «Ահա, երևի Աստված ինձ այդքան շատ չի սիրում, երևի ես կարևոր չեմ Աստծո համար», այսօր հույս ունեմ, որ կհասկանաս հակառակը։ Եվ կհասկանաս, որ Աստծո հետ քայլելը ոչ թե անվտանգ մի երթևեկություն է կամ ընթացք է, այլ Աստծո հետ քայլելը հրաշքներով լի պատմությունների կյանք է, որ հետո պիտի պատմես, եւ քեզ հետ եղած մարդիկ պիտի պատմեն։ Հետաքրքիր մի քանի բաներ եմ առանձնացրել, երևի 4 հիմնական մտքեր պիտի առանձնացրած լինեմ ու խոսամ։ Առաջինը նա է, որ Աստծո հետ մենք քայլելիս հնարավոր է շատ ժամանակ մեր ընթացքը դժվար լինել։ Որովհետև անգամ ավետարանը ուրիշների հետ կիսվելիս մենք մարդկանց խոստանում ենք, որ «Օ, եթե դու գաս Աստծուն, էլ ոչ մի խնդիր չես ունենա»։ Իսկ ով է դա ասել։ Ընդհակառակը Հիսուսն ասում էր, «Աշխարհի մեջ նեղություններ կունենաք, բայց քաջ եղեք»։ Մեզ համար հաջողությունը նա է, որ մենք նեղություն չունենանք, Հիսուսի համար հաջողությունը նա է, որ մենք նեղություններին ընդառած քաջ լինենք։ Որտեվ Աստված չի ուզում ժողովուրդ, որ չունի նեղություններ, Աստված ուզում է բանակ, որը քաջ է եւ ուրիշներին օրինակ։ Ամեն։ Ուրեմն առաջի բաներից մեկը, որ 27-րդ գլխի մեջ տեսնում ենք, նա է, որ Քրիստոսի հետ, Աստծո կամքի մեջ, Աստու խոստման հետ գնալով հնարավոր է, որ մեր ընթացքը հեշտ չլինի եւ ընդհակառակը դժվար լինի։ Երկրորդ հետաքրքիր բանը, որ իմ ուշադրությունը գրավեց, նա է, որ Պողոսն այստեղ այս մեծ նավի մեջ ընդամենը մի կապված է, մի բանտարկյալ, որ կապված է իշխանությունների կողմից եւ գնում է Հռոմ կայսրին բողոքելու, ինքը լինելով Հռոմի քաղաքացի, բայց շատ հետաքրքիր մի բան կա, սիրելիներ, որ բոլոր իր նամակների մեջ շատ անգամներ նա այս հատվածը նշելով, իր կապանքները նշելով, երբեք չի ասում, որ ես անարդարության պատճառով, սխալ մեղադրանքի պատճառով, Հռոմի մարդկանց կամ Իսրայելի հոգևոր առաջնորդների սխալ վերաբերմունքի պատճառով կալանավորվեցի։ Նա միշտ ինքն իրեն ասում է, «Ես Քրիստոսի համար ձերբակալված ես»։ Նա միշտ գիտեր, որ այո, մարդիկ են այդ կապանքները դրել իր ձեռքերում, բայց Աստված այդ ամեն ինչ օգտագործելու է իր փառքի համար, դրա համար ինքն իրեն միշտ ասում էր, «Քրիստոսի համար բանտարկված ես, ես Քրիստոսի գերին եմ, ես Քրիստոսի ծառան եմ»։ Եվ մեզ համար շատ լավ օրինակ է հիշել ու հասկանալ, որ եթե Տերը թույլ չտա, ոչ մեկը մեզ չի կարող ձերբակալել։ Եթե մարդիկ քո հետ անարդար են վարվել, եթե մարդիկ քեզ նեղացրել են, եթե մարդիկ քեզ հանդիմանել են, եթե մարդիկ քեզ բաներ են ասել, որ քեզ նեղության մեջ է դրել, Աստծուն սիրողների համար ամեն բան բարի գործակից է լինելու։ Հովսեփը Աստծուն հաճելի մի երիտասարդ էր, որ եղբայրների ձեռքով մատնվեց, ստրկության վաճառվեց, դաժան կյանքի արժանացավ, հետո Աստված նրան բարձրացրեց, հետո այնպես եղավ, որ եղբայրները խոնարհվեցին մեկ օր իր առջև ու դողում էին ու վախում էին, մտածում էին, մենք սրան չարիք ենք արել, երևի երբ որ մեր հայրը մահանա, մեզ չարիք է անելու, բայց Հովսեփը ոսկե խոսքեր է ասում, ասում է, «Լսեք, դուք չարիք ծրագրեցիք, բայց Աստված այդ չարիքը փոխեց իբարին»։ Կապ չունի քո դեմ ինչ են ծրագրել, սիրելիս, շարունակիր տիրոջը հավատալ, հետևել եւ ամեն բան Աստված օգտագործելու է իբարին։ Ուրեմն այս կապվածը բանտարկյալ Պողոսը ձայն չունի, ով է բանտարկվածը, ոչ նավի մասնագետ է, ոչ ղեկավար է, ոչ առաջնորդ է, եւ իրականում ինչի պիտի որևէ մեկը լսի նրան, բայց նա Աստծո ծառան էր։ Եվ այստեղ գրված է, որ երբ որ ճամփա դուրս եկան, եւ այս բոլոր դժվարությունները կան, գրված է, որ Պողոսն ասում էր, «Մարդիկ, ինձ լսեք, ես տեսնում եմ», 10-րդ խոսքն ասում է, «Մարդիկ, ես տեսնում եմ, որ այս նավի ճամփա դուրս գալը տառապանքով շատ վնասով պիտի լինի ոչ միայն Բերին, այլ նաև մեր անձերին էլ»։ Բայց հարյուրապետ ավելի նավապետին ու նավավարին էր մտիկանում, քան թե Պողոսի խոսքերին, որովհետև այն նավահանգիստը հարմար չէր ձմեռվա համար, և շատերը մտածում էին, որ գնան և ձմեռն ավելի հարմարավետ պայմաններում ապրեն։ Շատ ուրախ ու կարևոր միտք է այստեղ։ Պողոսն Աստծո մարդ էր, Պողոսն Աստծո ձայն էր, թեպետ տկար ու կապանքների մեջ, բայց նա մի մարդ էր, որ Աստծո հետ կապ ուներ։
Եվ նավի ղեկավարին եւ ամբողջ անձնակազմին ասում է լսեք մարդիկ, այս ճամփորդությունը, որ մենք դուրս են գալի, ես այսպես եմ տեսնում, որ լավ չի լինելու, որ մեծ վնաս են քաշելու, նավն է վնաս քաշելու, մեր անձերն են վտանգվելու, բայց ոչ մեկը չի ուզում լսել նրան, որովհետեւ այդ նավահանգիստը հարմար տեղ չէր։ Ձմեռը նրանք ուզում էին արագ անցնեն առաջ դեպի հարմարավետ տեղ։ Ես ուզում եմ շատ կարևոր միտք այստեղ ասեմ։ Աստված մեր բոլորի կյանքում դնում է ձայն Աստվածային։ Դա կարող է լինել քո ծնողը, դա կարող է լինել քո հովիվը, դա կարող է լինել Սուրբ Գիրքը, երբ որ կարդում ես։ Բայց կյանքի ամեն մի իրավիճակի մեջ Աստված հոգ է տանում մեզ համար, եւ շատ անգամներ Աստված մեզ զգուշացնում է եւ խոսք է ուղարկում։ Բայց մարդկային էությանը հատուկ մի դժվարություն ու փորձություն կա։ Ասում է Պողոսն, ասեց, ես տեսնում եմ լավ չի լինելու, բայց քանի որ հարմարությունները լավը չէր այդ նավահանգստում, մարդիկ որոշեցին, որ ավելի լավ է գնանք, հասնենք հաջողության։ Ես շատ եմ տեսել մարդկանց, որոնք թե բիզնես նախաձեռնության մեջ, թե տարբեր գործերի մեջ կարճ թվացող հաջողակ ճանապարհներ են տեսել, բայց նաև հասկացել են, որ Աստծո ձայնը իրենց կյանքում ասում է՝ մի արա դա։ Բայց մարդկային բնույթին միշտ ձգողական մի բան ունի, որ գնում է դեպի հեշտը, գնում է ինչ-որ աչքին է հաճելի։ Եվան, առաջի կինը, որ խապվեց պարտեզում, ինչի համար խապվեց, որտև այն ինչ որ տեսավ հաճելի էր աչքին, քիմքին քաղցր էր թվում եւ գայթակղությունն այդտեղ էր։ Բայց շատ անգամներ, սիրելիներ, Աստծո կամքը աչքին հաճելի չի, ականջներին հաճելի չի, քիմքին հաճելի չի, բայց ավելի լավ է լսել Աստծո ձայնին, որովհետև գրված է, իմաստունը լսում է եւ չարիքից հետ է կանգնում, հիմարները, անմիտները առաջ են գնում եւ վնաս են քաշում։ Ուրեմն, երբ որ Աստված քո կյանքի մեջ մի բան է ասում, որը կարող է հակառակը թվալ, որովհետև պայմանները լավը չեն, եթե ես այս պես անեմ, եթե այս գործին գնամ, եթե այս lifestyle-ը ընտրեմ, իմ կյանքը հեշտ կլինի։ Եվ տեսնում ենք, նրանք արհամարում են Պողոսին եւ առաջ են ընկնում։ Մտածում են, որ դու մի խոսա, մենք գիտենք, մենք ավելի լավ տեղ գիտենք, մենք ավելի լավ ձև գիտենք, եւ անում են ան ինչ իրենց ասկի առաջ ճիշտ է եւ ուղիղ է, եւ վնասը քաշում են։ Եվ մենք կտեսնենք իհարկե շարունակության մեջ, բայց իմ երկրորդ կետը կարևոր սա է, լսիր Աստծո ձայնը քո կյանքում։ Որոշիր քեզ համար առանձնացրու, որտեղից ես լսում Աստծո ձայնը։ Ես իմ կյանքի մեջ գիտեմ Աստծո ձայնը որտեղից է գալիս։ Աստված տարբեր կերպերով է խոսում։ Ամուսնացած մարդկանց համար ասեմ, ամենաշատ Աստված իմ հետ խոսում է իմ կնոջ միջոցով։ Անկեղծ եմ ասում, ոչ թե որ ինքը շատ լավ է, Աստված այդպես է ստեղծել։ Քո կինը, քո ամուսինը հավանաբար քո առաջի կարևոր սիգնալներից մեկն է։ Բայց շատ ժամանակ նրանց ասածը մեր տրամաբանությունից հակառակ է եւ մենք հեշտ մերժում ենք։ Քո ծնողները, հոգևոր հովիվդ, որովհետեւ մի վերջո հասնելու ես նրան, որ հասկանաս, որ ինչքան էլ դու ջանք անես, եթե մի բան Աստծո կամքից չի, մի բան Աստված չի օրհնե, վերջում long term դու չես շահելու։ Եվ այստեղ տեսնում ենք, որ Պողոսին արհամարեցին, ինչ եղավ, նավը փշրվեց, նրանց ամբողջ ունեցվածքը, նավի մեջ ինչ որ կար, ժամանակ առ ժամանակ սկսեցին դուս թափել, որովհետև հասկացան, որ այս պահին դրանք երկրորդական են։ Այն բոլոր բաները, ինչքան ճամպրուկ ունեն, ինչքան ապրանք ունեն, բոլորը սկսեցին նավից թափել, անգամ նավի գործիքները, միայն թե փրկվեն, միայն թե ապրեն։ Երրորդ բանը, որ մենք տեսնում ենք այստեղ, փոթորիկների մեջ քաջ լինել եւ չվախենալն է։ Եւ շատ հետաքրքիր ու կարեւոր մի բան կա, որ 18-րդ խոսքը նորից նկարագրում է ինչ վիճակում էին նրանք եւ ասում է. «Քանի որ սաստիկ ալեկոծության մեջ էինք, հաջորդ օրը բեռները դուրս նետեցինք, երրորդ օրը նավի գործիքները մեր ձեռքով դուրս թափեցինք. Շատ օրեր ոչ արև, ոչ աստղեր կերևային եւ փոթորիկը քիչ չէր մեր վրա, այլ բոլորովին մեր ապրելու եւ ազատվելու հույսը կոտրվեց մեզանից»։ Բայց այդ ժամանակ այդ փոթորիկների մեջ պատկերացնում եք, մարդիկ բացարձակ հույս չունեն, եւ Պողոսի բացառիկ լինելը, եւ մենք որպես Աստծո մարդ այստեղից սովորում ենք հետեւյալը։ 22-րդ խոսքի մեջ գրված է. «Հիմա ձեզ հորդորում եմ», Պողոսն է խոսում, «սիրտ առեք, որովհետեւ ձեզանից մեկի անձին վնաս պիտի չլինի,
միայն թե նավին, որովհետև այս գիշեր երևաց ինձ այն հրեշտակը, որի Աստծուն ես պաշտում եմ, եւ ասեց ինձ մի վախեցի Պողոս, որովհետև կայսրի դեմ պիտի կանգնես, ուստի Աստված քեզ շնորհեց նրանք, որոնք քեզ հետ նավի մեջ են, ուստի մարդիկ սիրտ առեք, որովհետև ես հավատում եմ Աստծուն, որ այսպես պետք է լինի, ինչպես ինձ ասեց, միայն թե պետք է որ մի կղզի ընկնենք։ Պողոսը նույնչափ փոթորիկի ու վնասի ու վտանգի մեջ էր, ինչքան նավի մնացած մարդիկ։ Շատ ժամանակ մեր կյանքը մեր շրջապատի մարդկանցից տարբեր չէ, բայց մի բան, որ մեզ տարբեր է անում անհավատներից, դա մեր կարողությունն է մեր երկնային հոր ձայնը լսելը։ Որովհետև երբ որ Աստված ասում է, մնացած բոլոր ասացները եւ մնացած բոլոր երևացող բաները փոփոխության են ենթարկվելու։ Եվ Պողոսը, որ նրանց հետ միասին իր ապրելու հույսը կորցրել էր գիշերը, ես չգիտեմ երազ էր, ես չգիտեմ տեսիլք էր, բայց ինչ որ ձև Աստված նրա հետ խոսում է եւ ասում է Պողոս մի վախեցի։ Եվ շատ կարեւոր միտք կա այստեղ, սիրելիներ, ասում է Աստված ինձ ասեց, որ ոչ միայն ինձ է ողորմություն անելու, այլ նաև ձեզ, որ իմ հետ նավի մեջ եք։ Սելնե, շատ ժամանակ մենք փրկվում ենք ոչ թե մեր հավատքով, այլ ուրիշների։ Մենք ասուտ բարիք ենք տեսնում, ոչ թե որ մենք ենք ուժեղ, այլ որ ինչ-որ Պողոս կա մեր շրջապատում։ Երբեք մի մոռացի, երբեք չմոռանաս, որովհետև մենք սելֆիշ ենք, մենք եսակենտրոն ենք, մենք շատ ժամանակ բոլոր բաների կենտրոնում մեզ ենք տեսնում։ Այստեղ այս 260-ից ավել մարդկանց կյանքը պիտի փրկվի, բայց Աստված ասում է, ես սա անում եմ Պողոսի համար։ Ես գիտեմ, որ իմ կյանքի մեջ շատ օրհնություններ կան, որ այսօր ես հնձում եմ, բայց դրա պատճառը ես չեմ։ Դրա մի մասը իմ ծնողներն են, դրա մի մասը այն տատիկներն են, այն քույրիկներն են, ովքեր աղոթում են ինձ համար, դրա մի մասը այն մարդիկ են, ովքեր սերմանել են իմ մեջ որակներ։ Ես չեմ կարող ամեն ինչ վերագրեմ ինձ, բայց միշտ պիտի հիշենք, որ ովքեր են մարդիկ, ով Աստված մեր շուրջը դրել է, եւ այս վտանգված մարդիկ Աստծուց խոստում են ստանում, որ պիտի փրկվեն, եւ պատճառը Պողոսն է, ասում է Աստված նրանց շնորհել է քեզ։ Կան մարդիկ, որոնց օրհնության մեջ դու քայլում ես, դու պիտի ճանաչես դա, դու պիտի գնահատես դա, դու պիտի հասկանաս, որ դու մենակ չես, դու չես կարող մենակով լինել։ Եվ մենք հիմա կարևոր մի բան էլ միասին կնայենք։ 30-րդ խոսքը շատ հետաքրքիր է, ասում է, այս բոլոր բաներից հետո, երբ որ Պողոսն ասում է, լսեք մարդիկ, այն Աստվածը, որին ես պաշտում եմ, խոստացել է ինձ, որ ոչ միայն ես, այլ դուք եք փրկվելու, թեպետ նավը կործանվելու է, 30-րդ խոսքի մեջ ասում է, իսկ նավավարները նավից փախչել էին ուզում, եւ մակույկը ծովը իջեցրեցին, ձևացնելով, թե արջևի կողմից էլ հարիսներ պիտի գցեն, բայց Պողոսն ասեց հարուապետուն ու զինվորներին, եթե դրանք մեր հետ չմնան, դուք էլ չեք փրկվելու։ Վաո։ Ովքեր էին այս փախչող մարդիկ? Նավավարները, որոնք ավելի նավից հասկանում էին, ովքեր logically գիտեին, որ այս ամեն ինչը շատ վտանգավոր է, որոշեցին փախչել։ Անգամ երբ որ Պողոսն ասել էր, Աստված խոստացել է, որ պիտի լավ լինի, իրականությունն ավելի ուրիշ բան էր հուշում իրենց, եւ նրանք որոշում են փախչել։ Եվ Պողոս Աստծո մարդ լինելով հասկանում է, եւ նավապետին ասում է, լսի, եթե սրանք փախչեն, Աստծո mission-ը, Աստծո ծրագիրը ոչ մեկիս կյանքում չի լինելու։ Ինչի է սա գրված այստեղ? Եվ ես նորից ուզում եմ ասեմ, որ այո, մենք անձնապես Հիսուսին ընդունել ենք Տեր եւ Փրկիչ, բայց նա մեզ դրել է collectively, դրել է մարմնի մեջ եւ մեզ դարձրել է եկեղեցու անդամներ։ Եվ այստեղ հատուկ խոսքս ուղում եմ նրանց, ովքեր սովորական եկեղեցու անդամներ են։ Ես գիտեմ, որ այդտեղ նստած մարդիկ կան, որ մտածում են, դե մենք սովորական հավատացյալներ ենք, սրանք անսովոր հավատացյալներ են, այստեղ կանգնած մարդիկ աստուն մոտիկ մարդիկ են։ Ես շատ եմ խոսացել սրա դեմ, էլի պիտի խոսամ, որովհետև Քրիստոսի մարմնի մեջ անպիտան մարդիկ չկան։ Ամեն մի անդամի ներգործությունով եկեղեցին աճում է։ Եվ այստեղ ես հավատում եմ, որ պատահական չի գրված։ Նավավարները ուզում էին փախչեն, որովհետև ավելի հեշտ էր։ Քուիտան են, դադարեն այլևս այդ միջավայրում լինելուց։ Եվ շատ ենք պատահում մեր կյանքում, որ մենք ուզում ենք, դե էլ ինչ գնամ եկեղեցի, իմ ներկայությունը այդքան կարևոր չի։ Հետ ունեցել ես այդպիսի զգացողություն, որ գաս չգաս մեկ է։ Եթե չես ունեցի, անպայման ունենալու ես, անպայման սատանան քեզ մի օր ասելու է, դե լավ, գնաս չգնաս, դրանով բան չի փոխվելու։
Եվ սրանք մտածում էին, դե մենք գնանք, մեկա մենք գիտենք ճանապարհը, մենք մեզանով գնանք, Պողոսն ասում է, եթե սրանք գնան, ձեզնից ոչ մեկը տեղ չի հասնելու։ Կապը տեսնում եք։ Եվ ես հավատում եմ, որ սա շատ խորը խորուրդ ունի եկեղեցու սիրելիս, եկեղեցու մեջ յուրաքանչյուրը կարևոր է։ Յուրաքանչյուրի ներկայությունը պատճառ պիտի լինի, որ Աստծո նպատակը այս նավի համար կատարվի։ Դրա համար ինչքան էլ քեզ հեշտ թվա, որ ես գնամ գլուխս ազատեմ, գնամ իմ կյանքով ապրեմ, որովհետև երբեմն շատ դժվար է նավի մեջ կոլեկտիվ ապրել։ Երբ որ Աստված Նոին պատվիրել էր, որ տապանը սարքի, այդ Նոի մեջ ոչ այդ տապանի մեջ ոչ միայն Նոի ընտանիքն էր, այդ տապանի մեջ ինչ կենթանի ասես կար։ Եվ խեղճ Նոի։ Մենք բոլորս privacy ենք սիրում, չէ՞, մենք սիրում ենք մեր սենյակն ունենալ, մենք սիրում ենք ուրիշները մեզ չխանգարեն, ուրիշները չնայեն, երբ որ մենք հաց ենք ուտում, ինչ ենք խոսում, ինչ ենք, իսկ Նոյի ընտանիքով հաց էր ուտում, բեգեմոտը ընդեղից էր ձեն հանում, չգիտեմ, մյուս կենդանիները, ամեկը ներկա էին բոլորը, բայց փրկության մյուս տարբերակ չկար, փրկության այլ կերպ չկար, փրկության տեղը տապանն էր։ Եվ շատ ժամանակ մենք գալիս ենք եկեղեցի, մեկին սիրում ենք, մյուսին չենք սիրում, բայց արդյոք ես եմ որոշելու, ով պիտի լինի տապանի մեջ։ Որովհետև ես տապանում եմ իմ փրկության և Աստծուն նազանդվելու համար։ Ամեն։ Եվ Աստված Պողոսին այս իմաստություն տալիս է, Պողոսն ասում է, լսեք, եթե սրանք փախչեն, ոչ մեկը ստեղ չենք հասնելու։ Այդքան կարևոր է այստեղ եղած յուրաքանչյուրը։ Հիմա մտքիդ մեջ կողքինդ կլինի ուրիշ քույր եղբայր, ովքեր նահանջի մեջ են, դու քեզ տրամադրի, դու քեզ երբեք միասի գնում են թող գնան, հիշի, որ եթե նրանք գնան, դու էլ տեղ չես հասնի։ Աստված նպատակի համար մեզ դրել է այստեղ իրար հետ։ Մենք չենք որոշել, Պողոսը չէր որոշել այդ նավի մեջ, ովքեր պիտի լինեն, բայց քանի դեռ նավը ընթացքի մեջ էր, Աստված նավի բոլոր անդամների համար ծրագիր ուներ։ Եվ սա շատ կարևոր է սիրելիներ։ Ուրեմն պիտի հիշես, որ Աստծո ընդհանրական ծրագրի մի մասն ես։ Եվ վերջի միտքը, ու շատ կարևոր բան, 14 օր հատ չէին կերել։ Դուք պատկերացնում եք 14 օր ծովի մեջ։ Ես չգիտեմ, այստեղ հնարավոր է մեծ մասը օվկիանոս դուրս եկած լինեք։ Ես մի 4 անգամ դուրս եմ եկել տարբեր ընկերների հետ, տարբեր չափի նավերով։ Սկզբից դու ոգևորված ես, որ այսինչ լավ է գնամ եւ այլը, եւ ինձ ասացին առավոտ շուտ պիտի գնանք, որ լավ լինի, եւ առավոտ նստեցինք այդ նավը, մի 10 հոկանոց փոքրիկ նավ էր։ Սկզբից լավ է, հետաքրքիր է։ Հետո երբ որ իսկական օվկիանոսը մտանք, գիշեր, եւ միշտ օվկիանոսը երկնքի անդրադարձունին, չէ՞, երկինքի ինչ գույն է, ջուր այդ գույն է երևում, քանի որ գիշեր էր, եւ ալիքները սկսեցին խփել նավին, այս նստարանների պես սև գույն ուներ ջուրը, եւ նավը սկսեց օրորվել, ես ահաբեկված էի, ես նստած ասում եմ, ես ինչ սխալ քայլ արեցի, որ նստեցի այս նավը, շատ վախենալու էր։ Բայց մեր հետ եկող այդ եղբայրը, ում նավը որ էր, ինքը շատ էր եղել, ասում էր, ես ոչ բան չկա, նորմալ է, հանգիստ եղեք։ Եվ ես պատկերացնում եմ 14 օր փոթորկի մեջ նավը կիսաջարդված, ու հաց չեն կերել, ու սպասում են մեռնելուն, մի հատ բանտարկյալ էլ ասում է, ինչ որ Աստված կա, և Աստված ասել է, չմտածեք տեղ եք հասնելու։ Ծովից դուրս գալու միակ ձևը նավն է, ասում է, նավը կջարդվի, բայց դուք տեղ կհասնեք։ Եվ այստեղ Աստծո մարդու կարևոր որակը։ Պողոսը նրանց հետ նույն ցավի ու տառապանքի ու դժվարության մեջ է։ 34 խոսքը ասում է, նավեր կացավ։ Ուստի կանգնեց նրանց մեջ ու ասեց, եղբայրներ, մարդիկ, աղաչում եմ ձեզ, կերակուր կերեք, որովհետև սա ձեր ազատության համար է, որովհետև ձեզանից մեկի մազից, մեզգի գլխից մազ անգամ չի կորսվելու, և այսպես ասելով վերցրեց հացը, բոլորի առաջ Աստծուց գոհացավ, կտրեց, սկսեց ուտել, և բոլորը սիրտ առան նրա արածից։ Աստծո մարդը նա չէ, որ անհաջող նավի մեջ է հայտնվում, Աստծո մարդը նա է, որ անհաջողության մեջ կարողանում է կանգնել և ծառայել մյուսներին։ Քո հոգևոր հասակը
նրանում չի, ինչքան զգուշ ես քայլում։ Քո հոգևոր հասակը նրանում է, որ կյանքի ամեն իրավիճակներում մտածում ես ուրիշներին ծառայելու մասին։ Եվ Պողոս այդպիսին էր, նա աղաչում էր, նա չէր ասում, «Այ անհնազանդներ, սաղ ձեր խաթեր եղավ, որովհետև ես ձեզ այն գլխից ասեցի, որ պետք չի ես ճանապարհ գնալ, դուք հեշտ ընտրեցիք, չդատապարտեց, չմեղադրեց, վեր կացավ, ասեց, խնդրում եմ, ժողովուրդ ջան, պետք է հաց ուտեք»։ Եվ ուշադիր լսեք, ասում է, «Այս հացը ձեր փրկության համար է»։ Աստված ասում է, ձեզ կփրկի, ձեր գլխից մի մազ անգամ չի ընկնելու։ Հետո ասում է, «Հաց կերեք, որովհետև հացը ձեր փրկության համար է»։ Այստեղ էլ կոնֆլիկտ կա։ Մենք շատ հաճախ մտածում ենք, «Դե Աստված, եթե ինձ փրկելու է, թող փրկի»։ Նո։ Այսօ փրկությունը միշտ կապ ունի մեր համագործակցության հետ։ Այսօ խոստումները միշտ կապ ունի մեր համագործակցության հետ։ Եթե Աստված քեզ խոստացել է, որ դու հաջողությամբ համալսարան պիտի ընդունվես, ինչ պիտի անես։ Ինչքան գիրք կա կարդալու ես։ Ինչքան նախապատրաստական աշխատանք կա անելու ես լավագույնը։ Եթե Աստված քեզ խոստացել է, որ դու բիզնեսի մեջ հաջողակ ես լինելու, ինչ բիզնես որ կա։ Եթե դու այդ բիզնեսի ոլորտը ուղղնուծուծը չսովորես, Աստված չի անելու այդ հրաշքը։ Որտեվ Աստված երբեք օդքից հրաշք չի անում։ Իսկ խնդիրը նա է, որ շատ ժամանակ մենք ծույլ ենք, մեր բաժինը չենք անում, մեր տնայինները չենք սովորում, մեր դասերը չենք սովորում, ասում ենք, «Դե Աստված կանի»։ Ու այդպես 10 տարին 20 է դառնում, 20-ը 30, մեր կյանքի մեջ Աստծո խոստումները չեն կատարվում։ Այս հացը ձեր փրկության համար է, Աստված փրկելու է, բայց դուք պիտի ուտեք, 14 օր բան չեն կերել։ Եվ իրականում պատմության վերջում այնպես է լինում, որ նավը կտոր-կտոր է լինում, առաջ նրանք, ովքեր լողանալ գիտեն, լողալու են։ Ես չգիտեմ ինչքան են լողացել, 100 մետր, 200 մետր, 1 կիլոմետր, բայց լողանալու համար ուժ է պետք։ Ուժ ունենալու համար հաց ուտել էր պետք։ Փրկողն Աստված էր, հաց ուտողը դու ես։ Ուրեմն հացդ կեր ու թույլ տուր Աստված փրկի քեզ։ Տնայինները տարա ուտես, Աստված ոնց է հրաշքանում։ Հավատարիմ եղի տասանորդիդ մեջ ուտես, մնացած Աստված կանի, բայց քանի դեռ դու հաց չես ուտում, Աստծո փրկության ծրագրից ետ ես մնալու։ Աստված ինձ կանչել է լինելու ազգերի ավետարանիչ, իսկ լեզու սովորում ես, չէ՞ լեզուս ինչի՞ սա պետք, օքեյ, դու կտրվեցիր, դու մնացիր, դու երբեք չես հասնելու տեղ, որտեվ այս հացը ինչ որիս է քո փրկության համար է։ Եվ ասում է, աղաչեց հետո կարևոր որակը։ Արդյոք Պողոսը պատճառ ուներ գոհանալու։ Ես նայում եմ Պողոսին, մտածում եմ, ինչի համար գոհանամ։ Կապանքներս վրես։ Այսքան մարդը, ինչքան հանցագործ ու գող ու դատապարտյալ կա, իմ հետ նույն վիճակում է հայտնվել, ես այդ մարդն եմ արդյոք, որ սրանց կողքին լինեմ։ Բա ես սրան եմ արժանի։ Բա դու Տեր Աստված խիղճ ունես այսքան տառապանքից հետո, արևն ի՞նչ է, մի հատ արև չտվեցիր, որ լույսով ճանապարհ գնանք, ոչ աստղեր կային, ոչ արև կային, բա ո՞ւր ես Աստված։ 100 հարց հանգիստ կարող էր տալ, բայց նա այդ 100 հարցի փոխարեն ընտրել էր գոհանալ հացի համար և խոստումների համար։ Եվ վեր կացավ, ծառայեց մարդկանց, գոհացավ Աստծուց, որից հետո գրված է, «Բոլորը սիրտ առան»։ Աստծո մարդը նա է, ում շուրջ մարդիկ սիրտ են առնում։ Եվ Աստված դրա համար է քեզ դնում դժվար իրավիճակների մեջ, որ քո շրջապատի մարդիկ սիրտ առնեն։ Իսկ դրա համար ընդամենը պետք է լսել Աստծուն և համարձակ լինել Աստծո խոսքը տարածելու մեջ։ Մեզնից յուրաքանչյուրը Աստծուց ծնված ամեն զավակ Աստծո ձայնը լսել գիտի։ Ուրեմն նա վեր կացավ, հացը կտրեց, գոհացավ, բոլորի առաջ փառք տվեց Աստծուն։ Կարող ես արդյոք քո անորոշության, տառապանքի, ձգձգվող ժամկետների մահվան վտանգը տեսնելու, հույսդ անվերջ կորցնելու մեջ բացել բերանը դու սրտանց Աստծուն ասել, «Քանի դեռ շունչ կա իմ բերանում, ես գովելու եմ քեզ»։ Որտեղ վաղը, իրենց վաղը հրաշք պիտի տեսնեին։ Այսօր դրա մասին չեմ խոսա, դրա մասին կխոսա մյուս կիրակի։ Բայց այդ գոհությունը պատճառ եղավ, որ նրանք հայտնվեցին մի կղզում և այն, ինչ կորցրել էին, վերագտան ավելիով։ Քանի դեռ պատմության վերջը չէ, մեկնաբանություններ մի արագոհացի։
Խնդիրը նաև որ մենք հաճախ մտածում ենք, դե վերջ, արդեն ըստեղ իմ վերջն է եւ մենք սկսում ենք մահախոսական, մենք սկսում ենք ելույթներ, մենք սկսում ենք եզրակացություններ, մենք սկսում ենք դիագնոզներ, ով ես դու։ Կարող ես քո մտածելով քո մազի մի հատը սպիտակացնել, սևացնել, հասակը փոխել, ինչ կարող ես անել։ Մեր կյանքը պահված է Քրիստոսի մեջ։ Նա մեզ սիրեց անմնացորդ սիրով։ Նա մեռավ մեզ համար, երբ որ մենք արժանի չէինք։ Նա մեռավ, որ մենք ապրենք։ Նա մեղավոր դարձավ, որ մենք արդարանանք։ Նա չի վերջացրել քո հետ, նա ծրագիր ունի։ Ուրեմն, ինչի միջով էլ որ անցնում ես, իմացի, որ Աստված այդ ամենի մեջ քեզ շեյփ է անում, քեզ կերտում է իր նպատակների համար, որոնք շատ ավելի լավն են, քան քո նպատակները։ Ուրեմն, երբ որ այս վիճակի մեջ ենք, փոխանակ մեղադրելու Աստծուն, հիշենք այս 4 բանը։ Առաջինը, որ այո, Աստծո հետ քայլելը դժվար ճանապարհ է։ Ինչ ասեց Հիսուսը, նեղ է այն ճանապարհը, եւ քարքարոտ, եւ քչերն են նրանք, որ գնում են այդ ճանապարհով։ Իսկ որտեղից ենք ակնկալում, որ այն պիտի լավը լինի ու հեշտ լինի։ Երկրորդը, լսիր Աստծո մարդկանց քո կյանքի մեջ, լսիր Աստծո ձայնը։ Մի գնահարմարության հետևից, որովհետև այս բոլորը պատահեց, որովհետև նրանք ասեցին, «Այս նավահանգիստը լավը չի, մենք ավելի լավ տեղ գիտենք»։ Ու գնացին, ու մեր լեզով ասած գլուխները, հաջորդ բանը, երբ որ արդեն հայտնվել ես այդպիսի իրավիճակների մեջ, մի փախիր, նավից ուզում էին փախչեն։ Եվ ես հավատում եմ, ավելի շատ դա խորհուրդն է, համայնական, ընտանեկան, եկեղեցական այս միասնությունը։ Մենք շատ ժամանակ հենց որ ընկնում ենք փոթորիկների մեջ, դու մեղադրում ենք Աստծուն, մեղադրում ենք հովին, մեղադրում ենք քույր եղբայրներին, մեղադրում ենք եկեղեցուն եւ ուզում ենք փախչենք։ Հիշի, որ ասում է, եթե փախչես, քեզ էլ ավատ, մենք էլ տեղ չենք հասնելու։ Եվ վերջինը, եղիր Աստծո մարդ, փոթորիկների մեջ վեր կաց, ծառայի, քաջալերի եւ թող քո պատճառով ուրիշները սիրտ առնեն։ Ինչպես Պողոսը վեր կացավ, առանց դատապարտելու, առանց կռվելու ասեց, պիտի այս հացը ուտեք, որ փրկվեք, եւ ծառայեց ամեքին, եւ բոլորը սիրտ առան։ Ամեն, թող մեր պատճառով մարդիկ սիրտ առնեն, թող մեր պատճառով նավեր փրկվեն, թող մեր պատճառով ընտանեկան կոնֆլիկտները դադարեն։ Իսկ դա կլինի, երբ որ մենք շարունակենք անկախ մեր կապանքից, մեր տկարությունից, մեր ճանապարից, մեր չհասկացած բաներից հավատարիմ մնալ Տիրոջը, նրա հետևից գնալով։